Ամբողջ կյանքն այս հողակտորին նվիրած Օջանգյուղի բնակիչ Հարություն Ադամյանը պատրաստ է կյանքի գնով պաշտպանել այգին, որը նրա եկամտի միակ աղբյուրն է։ Եթե պետք է, ասի, ուրեմն սպանություն կլինի ստեղ, ես մինչև վերջ գնալու եմ իմ երեխի սեպականությունը պաշտպանելու համար, իմ սեպականությունը պաշտպանելու համար։ Ես այգի եմ հիմնել դրել, էլ այդ այգուց այն չեմ կարա ես ուրիշ այգի ելնեմ, հիմնեմ դնեմ, էլ ուրիշ ունեմ ես։ Հյուսիսարավ ճանապարհային միջանցքի կառուցման համար 3200 քառակուսի մետր այգին օտարվել է եւ գնահատվել մոտավորապես 13 միլիոն 500 հազար դրամ։ Մինչդեռ ըստ Հարություն Ադամյանի այն մոտ 250 միլիոն դրամ պետք է գնահատվեր։ Տանջալ տարվանից ցենս գնում գալիս են, ես պաշտպանում եմ իմ այգին, որ ես իրանց հետ երբեք չեմ համաձայնվի, այդի անհնարին է, ուզում անցնի տարիներ, ես մեկ քառորդն էլ ձեզանից չեմ ուզել, չնչին գումար եմ ուզել, ասել եմ, որը տենց է, եթե զորով կբակ, իմ այգուն իրանց էլ եմ ասել, միլիոն ու կես եվրո իրանցից պահանջելու եմ, կուզա 5 տարի անցնի, կուզա մի տարի անցնի, մեգա իմ ստորագրությունը պետք է լինի իմ համաձայնությունը, որ ես ճանապարհը հանձնվի։ Չհամաձայնվելով գնահատման չափանիշների հետ նա արքովաճարքի պայմանագիր չի կնքել, գործը հասել է դատարան։ Հարություն Ադամյանը հակընդդեմ հայց է ներկայացրել։ Հյուսիսարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագրի իրականացման կազմակերպություն պետական ոչ առևտրային կազմակերպության դեմ, որը չի ընդունվել վարույթ։ Փաստաբան են բռնել, 2 ամիս լիազորագիր ունի, 5 լիազորագիր ունեցել 2 ամսով, որ գործ տա ու վերջ։ Իսկ ինքը այդ փաստաբանը մեր այդ քելացերը հաջորդ տարի 15 թվի մինչև ամառը։ Հարություն Ադամյանը 2014 թվականի հուլիսի 22-ին դիմում է ուղարկել Հյուսիսարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագրի իրականացման կազմակերպությանը գումարը վերանայելու համար։ 2 օր անց պատասխան է ստացվում, որ հուլիսի 23-ին արդեն գումարը փոխանցված է եղել Արագածոտնի դատարանի դեպոզիտին։ Իրանք նամակ էին գրել ինձ, թե ձեր 24-ի գրած նամակը, այնիշ նշանակում է, որ ես 24-ին եմ գրել, չեմ հասել, իրանք 23-ին արդեն ուղարկել են։ Իսկ ես 22-ին գրել էի եւ իրանք 15 վայրկյան հետո էդի նստում էր իրանց կայքի վրան։ Անմիջապես 23-ին իրանք տեղյակ եղան, որ ես իշքան գումար եմ պահանջում, իրանք ուղարկեցին այդ գումարը դատարանի դեպոզիտի հաշվին, որովհետեւ արդեն արել ենք մենք այդ գործը, ուղարկել ենք դատարանի դեպոզիտի հաշվին եւ մտան դատարան։ Արդյունքում Հարություն Ադամյանին ժամանակ է տրվել այգին ազատելու համար։ Թուղթ է գավ ինձ, որ 2 ամիս հետո 2 ամիս ժամանակը, որ դուրս գաս այգուց։ Ես էլ ասեցի, դե ես այգուց դուրս չեմ գա, թող գա մեկը հանի։ Մեր նկարահանող խումբը նոր էր վերադարձելու ջանից, երբ Հարություն Ադամյանը տեղեկացրեց, որ այգին քանդում են։ Այդ օրվանից սկսած ես արքիական զարգացման բանկի դեմ դուրս եմ գալիս, որ ինքն անօրինական վարկը տրամադրում է եւ չի հետեւում իր վարկին։ Դե ուր է գնում այդ գումարը եւ ինչ է արվում։